Չէ, դուք չեք զոհվել։ Այդ մենք ենք մերել։ Չէ, դուք անմահ եք։ Մենք մահկանացու։ Չէ, դուք հաղթեցիք։ Մենք տանուլ տվինք մեր բաժին խաղը, բայց դուք հաղթեցիք ձեր պատերազմը։ Չէ, դուք չեք զոհվել։ Դուք անմահացաք, իսկ մենք այդպես էլ մնացինք մերել։ Դուք ոգի հակած ընկաք ճանապարհ, իսկ մենք մեր ոգին ծախու հանեցինք։ Ցիրկաթին անցաք, դիպակ աստղերին, իսկ մենք մեր բաժին հողը բաժնեցինք։ Ողջ տիեզերքը ձեզ գլուխ խոնարեց, իսկ մենք մեզ այդպես էլ կտանք գործերինք, չգտանք ավաղ։ Thank you.